Երբ կավարտվի Դոնբասում հատուկ գործողությունը, Կրեմլը պատասխանել է, օրեր կետեյմը գրում է. Ուկրաինայի ապառազմականացման ուղղված Ռուսաստանի Դաշնության հատուկ գործողության ժամկետը կորոշի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ կախված կլինի դրա արդյունավետությունից եւ նպատակահարմարությունից, ասել է ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ժամկետները որոշվում են արդյունավետությամբ եւ նպատակահարմարությամբ եւ կորոշվեն գերագույն գլխավոր հրամանատարի կողմից, լրագրողներին ասել է Պեսկովը։ Նա նշել է, որ չի կարող ռազմական տեղեկատվություն հրապարակել և պաշտպանության նախարարությունը մնում է միակ աղբյուրը։ Թույլ չենք տա մեր տարածքով անցնելու հարվածելու ռուսներին, Լուկաշենկո։ Նա նշել է, որ Լեհաստանում և Բալթյան երկրներում բելառուսական սահմանների երկայնքով արագորեն աճում է ՆԱՏՕ-ի ռազմական ներուժը։ Երևան 24 փետրվարի Սպուտնիկ։ Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն զինվորականների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ արևմուտքը Լեհաստանից ու Լիտվայից Ռուսաստանի հարվածելու ծրագիր է մշակել, իսկ Մինսկը մշակել է դրա պատասխանը։ Լուկաշենկոն նշել է, որ Բելառուս զինվորականները հետևում են երկրի շուրջ ստեղծված իրավիճակին և գիտեն ամեն ինչ, տանկից մինչև հետ տանկային զրահամեքենա, տեսնում են, թե որտեղ են տեղակայվում զինվորներն ու սպաները։ Առաջնային տեղեկատվության համաձայն Լեհաստանում և Լիտվայում ստեղծվել են խմբավորումներ, որպեսզի երբ Ուկրաինայի հետ հակամարտություն սկսվի, հարվածենօթային էշելոնով անցնեն Բելառուսի տարածքով ցամաքային ճանապարհով և թիկունքից հարված են ռուսական խմբավորմանը։ Այն ժամանակ ես նրանց նախազգուշացրի, մենք դավաճան չենք լինի և ձեզ թույլ չենք տա կրակել ռուս մարդկանց թիկունքին, ասել է Բելառուսի առաջնորդը։ Լուկաշենկոն նշել է, որ երկրի հարավային սահմանները հուսալի են, այստեղ սպառնալի կարող են ներկայացնել միայն դիվերսանտները, ուստի գլխավորը ՆԱՏՕ-ի, Լեհաստանի և Լիտվայի հետ սահմանների պաշտպանությունն է։ Նախագահը նշել է, որ Լեհաստանում և Բալթյան երկրներում բելառուսական սահմանների երկայնքով արագորեն աճում է ՆԱՏՕ-ի ռազմական ներուժը։ Ավելի վաղ Լուկաշենկոն հանձնարարել էր պատասխանել միջոցներ մշակել, մտնելով Բելառուս հարձակվել Ռուսաստանի վրա կարգի մանևրի դեպքում։ Ուկրաինայում ստեղծված իրավիճակի պատճառը ՆԱՏՕ-ի սադրանքներն են, Իրանի արտգործնախարար։ Ահա իմ առաջ քարտեզն է, որ գլխավոր շտաբը մշակել է գիշերվա ընթացքում, ասել է պետության ղեկավար, հարավության Պուտինի հետ զրուցելիս նշել եմ դա։ Ես ասում եմ, մենք տեսնում ենք այդ ուղղությունը, մենք լավ ենք հասկանում, թե ինչ է այնտեղ կատարվում, ուստի մենք պետք է փակենք այն, որպեսզի իսկապես դանակ չխրեն մեր թիկունքին։ Հիշեցնենք, իրադրությունը Դոնբասում սրվել է փետրվարի 17-ին։ Փետրվարի 19-ին ԼԺՀ-ի և ԴԺՀ-ի առաջնորդները համընդհանուր զորահավաքի հրամանագրեր ստորագրեցին, ապա դիմեցին ՌԴ-ին ճանաչման խնդրանքով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը փետրվարի 21-ին դիմեց ռուսաստանցիներին և հայտնեց ԼԺՀ-ի և ԴԺՀ-ի ինքնիշխանությունը ճանաչելու իր որոշման մասին։ Պուտինը փետրվարի 24-ին հայտարարեց, որ որոշում է կայացրել Դոնբասում հատուկ ռազմական գործողության մասին։